Ընդ որում ի՞նչն է հետաքրքիր, Արթուր Հովհաննիսյանը 2 օր առաջ ճեպազրույցներում ազգային ժողովի, խոսելով բարձրագույն հոգևոր խորհրդի անդամների կաթողիկոսի մասին, ասում է, մեր երկրում ով ուզում ա լինի, օրենքը հավասար է բոլորի համար, ի՞նչ է նշանակում դատանի վճիռը չկա, ինքն է ասում։ Մի անձնավորություն, որը Ինքը դատանի վճիռը չի կատարում։ Ընդ որում, իրա վերաբերյալ վճռում դատան ասում է Արթուր Ղարիբի Հովհաննիսյանից պարտավորեցնել, որ էս անի։ Վարչական դատանի միջանկյալ վճռի մեջ գրած չի ամենայն հայոց կաթողիկոս դու էս անի։ Այնտեղ շատ անորոշ է, այնտեղ կաթողիկոսին, բարձրագույն հոգևոր խորհրդին դատանը ոչ մի բան չի պարտավորեցրել, որպեսզի նրանք էլ անեն կամ ինչ որ տենց ածանցյալ կապեր գտնելով բանով, ամբողջ հոգևոր խորհրդի մեղադրելի կարգավիճակ, իսկ սա շատ կոնկրետ ասում է Արթուր Հովհաննիսյանին այս տեքստը կտեսագրես, կդնես ազգային ժողովի կայքում, վիճելու բան չկա։ Ինքը դա չի արել։ Գնացել է, նստել, ասում է, այս երկրում բոլոր օրենքի առաջ, ասի, բոլոր օրենքի առաջ հավասար են, բացի դրանից, ով որ 2017 թվին 0.24 գրամ դեղնականաչավուր զանգվածով տալել են Քանաքեռի ոստիկանություն, տենց է ասում։